Քերաբադիվ դեր միլոն զայրակուն վարդավետ ազնգյան, աջանաբադիվ դեր հայր և սիրելի ավոդացյաններ, իմ անունս է Արահարութնյան, այսօրվա տասախոսության նույթն է լիգիական ավադամքի Սուրբ Քրային և աստվածաբանական մեկնականությունը, որը պիտի ներկայացնե հայր միլոնը։ Նիկիո հանքանակը խմբագրված է 325 թվականին Նիկիո մեջ, ներկա Ռոստոխնոպոլիս քաղաքի մոտակայքը։ Ոն հավաքված աշխարհի քրիստոնյա բոլոր եկեղեցիները 381 հայրապետներ եկած էին քննարկելու, վաստարկելու և նզովելու համար Արիոսի հակաքրիստոնյա հակաավետարանական մոլորակութի ուսուցումները, որ կճղտեր Քրիստոսի աստվածությունը և լսեր, որ Քրիստոս հոր Աստծո հետ համահավասար չէ։ Նիկիական հանքանակը հետագային 381 թվականին Կոստանդնուպոլսի ժողովին, ուր այս անգամ Մագեթոն Գուրանար Սուրբ Հոգին աստվածությունը վերախմբագրվեցավ և ժողովը վերահաստատեց Նիկիական ուղղափառ վարդապետությունը և Սուրբ Հոգին համակարգությունը օր և որդիին, այլ խոսքով ամենասուրբ երորդության, Այր, որդի, Հոգի, համահավասար և համակող մեկ աստվածության անբաժանելի միությունը հրճագեց։ Նիկիական հանքանակը, որպես ուղղափառ հավատքի տավանություն, ամեն կիրակի Սուրբ Պատարագի ընթացքին բարձրացան գարդասանվի։ Դասախոսը Նիկիական հանքանակի լույսին տակ վեր պիտի առնե ու ներկայացնե հավատամքի աստվածաշնչական կարույցին հիմքերը։ Քերաբադիվ դեր միլոն ծայրակյուն վարդավետ ազնգյան, Կիլիկիո կաթողիկոսարանի Տբրեբանքեն ավարտել է ետ հաճախած է միջին արաբելքի աստվածաբանական համալսարանի ծասընթացներուն և 1980-ին ծննադրված է Գուսագրոն եկեղեցական։ 1983-ին գավարդե վարդապետական ավարտաճարը, նույնք ունենալով Վահան Կողքանցիի կյանքն ու նահատակությունը, անունով ուսումնասիրությունը և կստանա վարդապետական աստիճան և կավազան։ 1995-ին կստանա ծայրակյուն վարդապետի աստիճան։ 1998-ին նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին վեհապար հայրապետը զինք կնշանակե վարիչ տնորեն գիրահնորիա վարժարաններով և ոգևոր խորհրդատու հայ եկեղեցու համարձակական ուսանողներու միության։ 2000-ին ԳԵԴԵՎ-ի Պիտսբուրգի աստվածաբանական համալսարանի ծասընթացներուն և կստանա աստվածաբանության և Սուրբ Քրային գիտությանց մագիստրոսի աստիճան և վկայական։ 2005-ին սկսյալ ոգևոր ծառայության հրավիրված է արևմտյան թեմի ազգային առաջնորդարանն էր։ Այս ծերնարգը կհովանավորեի դոկտոր Եվդիգին Հովաննես և Կարլա Բարսեմյան։ Այժմ կհրավիրեմ Հայր Միլոնին։ Արդեն առավոտ մենք պատրաստ ունեցանք, բավական երկար օր էր և հավանաբար ժամանակը այստեղ անցնենք։ Ես այս օրվա նյութը, որ պատրաստած եմ, բավական երկար է, համբերությամբ գտնանք հետևի և միս այդ աբակային ուզենք գտնանք մեր հետ, եթե հոգապարությունը կամ պաշտմանքենք գտնանք ձեզի հետո բաժնել, որ դու նկարտակ և ուսումնասեք յուրաքանչյուր հավատամքի փարերը, թե ուրգե հարաչ եկած է, աստվածաշնչի որ կլքուն, որ մասի մեջ, որ համարի մեջ մեր հայրերը առած են և կազմած, հեղնակած հավատող հանքանակը։ Ինչպես որ շատ քերացի կերպով ներկայացուց Նիկիական հանքանակի հնդվող պատճառները, այժմ անգամ ես գրակալ հնելով, թե հայ առաքելական եկեղեցին և ուղափար եկեղեցները մեր հետ նաև Ասորի, Հաբեշի, Եթովիո, Ղբդի եկեղեցները, որ քույր եկեղեցներ են, այս երեք հանքանակներում Նիկիական, Կոստանդնուպոլսո, Եփեսոսի, որպես հիմնակարը ընելով, ընդունած են որպես քրիստոնյական իրենց մեր եկեղեցու, հայ եկեղեցու, առաքելական եկեղեցու հիմքերը, հիմքերը։ Եվ անգի անդին մյուս եկեղեցներու, մյուս հարամբանությանց կումարած ժողովներուն մենք չենք մասնակցած, որովհետև արդեն այս երեք ժողովներով հիմնական, վարդապետական, աստվածաբանական, սուրբ քրային ուսուցումները արդեն դրված են։
Araçin Միկյական ժողովը, կամ Նիկյո ժողովը, Դիեսերական ժողովը ասի քանի աշխարհի բոլոր եկեղեցիներ, քրիստոնեական եկեղեցիներ, ներգրավիչներ մաս կազմեցին այդ ժողովին, Կոստանդիանոս Կայսեր հրավերով, առաջարկով, հյուրընկալությամբ գումարվեցավ այդ ժողովը Նիկյո քաղաքի մեջ 2018-ի հրավերներում մասնակցությամբ։ Հայ եկեղեցվով ներգրավիչներ Սուրբ Գրիգոր Սավուրիչի որդին Արիստակես հայրավետ Եսերական այս առաջին ժողովը կմարվեցավ քննելու համար Արիոսի Քրիստոսի մասին մոլորեսուցիչ հերետիկոսական և հակաաստվածաշնչական ուսուցումները։ Արիոս կհերքեր Քրիստոսի աստվածային բնությունը և կհայտարարեր, որ Քրիստոս համակոչ է հոր Աստուծո, այլ Աստուծո օգնությամբ, իմ Աստուծությամբ, շնորհքներով և բացառիկ հատկություններով օժտված առած է։ Կան ժամանակ կսերգը Արիոս, օրինակ, աշխարհի ըստեղակորդության ընթացքին չգա Քրիստոս, ի հավիտենից հոր էության հետ չէր, ան առած է և ոչ առարիչ։ Քրիստոս երկրավոր կյանքի ընթացքին Աստծո շնորհքին արժանանալով իր մեջ աստվածությունը փնագած է, ան ժամանակի մեջ ծնած է և հոր էյութենեն անգախ էյություն ունի։ Արիոսի համար դիեզերքի միակ արարիչը և ասվածը հայր ասված է, ոչինչ կամ ոչ մեկ արարած իրեն հավասար է, ան է միակ հավիտենականը, անսկիզբը և անվախճանը։ Սևոմ Արիոս գուրանար Քրիստոսի համահավասար ըլլալը Աստուծով, այն Հիսուս իր շնորհալի կյանքով, Հիսուս իր առաքինի վարքով, իր աստվածահաջող նկարագրով Աստծո շնորհքին արժանացավ և Աստված իրեն բարձրացրեց, բայց Աստված չէ, հավասար չէ Աստծո, եթե հավասար չէ, համակոչ է, ուրեմն Աստված չէ, Արիոսի համար միակ Աստված անդեսանելի, անշփոթելի արարիչ դիեզերքի։ Կարծեք իսլամության մեկ տարբերակն է, որ Աստուծո մեզ ուրիշ ոչ մեկ, անշուշ մենք ալ Աստված սրով մենք կարծեն երրորդությունը, Հայր, Որդի և Սուրբ Հոգի։ Աստված մարդացավ Քրիստոսի անձի մեջ և նույն բնությունը առավ, իր տեսնակ իջ հետ կը, ուրեմն Քրիստոս համահավասար էր, իսկ Արիոս գմերժեր, չէր ընդուներ։ Ժողովը աստվածաշնչական մեջբերում վկայություններով և մարգարեական համարներու փաստարկումներով նզովեց Արիոսը և ամոր մոլոր և մոլար վարդապետությունը և վերահաստատեց ուղղափառ հավատքի թավանությունը, թե Քրիստոս համակո է Աստուծո և կատարյալ Աստված է։ Հոն հավատամքի մեջ մենք կգարթանք և կարդացանենք Հիսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ձնյալն Աստուծո հոր է միածին, այսինքն քնութենե հոր, Աստված Աստուծո, լույս լույսով, Աստված ճշմարիտ, Աստծո ճշմարտ է, ծնունդ է և ոչ արարած, նույն ինքն ի քնութենե հոր։ Ուրեմն Նիկյո այս առաջին դիեզերական ժողովը նզովելով Արիոսը Քրիստոսի աստվածությունը վերահաստատ է համակող, համահավասար և իսկ սպանն է Աստծո հետ միասին։ Երկրորդ, Կոստանդնուպոլսո դիեզերական ժողովը գումարվեցավ 2021 թվականին Թեոտոս Կայսեր հրավերով և նախակավությամբ ժողովին կմասնակցեին 150 հայրավետներ։ Կոստանդնուպոլսո դիեզերական երկրորդ ժողովը գումարվեցավ քննելու համար Կոստանդնուպոլսո պատրիարք Մագեթոնի մոլորեսուցիչ ուսուցումները, Մագեթոն գուրանար այս անգամ Սուրբ Հոգին աստվածությունը և կատարյալ անձնավորությունը։ Ըստ Մագեթոնի Սուրբ Հոգին ստորաթաս է և համակող չէ, համահավասար չէ Հայր Աստուծո, ոչ այլ որդիին, Սուրբ Հոգին արարած է և ստորաթաս արարած է և չի փխի հոր մեն, այլ որդի են հարաճ եկած է։ Ժողովը հարցը մարմասությամբ քննել է
եւ ուսումնասիրել է իդ տադաբարտես մագետոնը եւ վերա հաստատել սուրբ ոգին աստվածությունը եւ սուրբ երրորդության որ որդուին հետ համերգոյացությունը ուրեմն այս երկրորդ Կոստանդու բոլսո ժողովո մագետոն այս անգամ սուրբ ոգին համահավասար աստված ըլլալը համահավասար ըլլալը գժտեր եւ ըստորաթաս կնկատեր եւ ո համահավասար չէ որտենալ ըստորաթաս ուրեմն ժողովը նսովեց եւ վերա հաստատեց ուղափար թվանությունը թե մի որ մեկ մի աստված երրորդություն անբաժանելի հայր որ Եսուս փոքի երրորդության խորհուրդը կհապարը թե երեք են Pais mege. İr ires adayar çagan gerbaran gerbernen asfaz obes hay ahpüre as hisman mempani vortin ardayadutyuna asmuzo yegravor desaneli vor martatsav asvats yev asfaz hoki e andesaneli amenurek barzaves ir ardayadvelu inzik martos tsutsnelu Gelberne, ինչպես արևը, արևը մեկ է, բայց բազում ճրագայթներ ունի, հատկանիշներ ունի, դակություն, լույս, գյանք եւ ուրիշ այլ հատկանիշներ, բայց արևը ովես մեկ միավոր է, այդպես էլ Աստծո հատկանիշները շատ են, բայց երեք կարևոր անսովորություններով ինձ ներգրավանա հայր, որդի Եսուս Հոգի։ Երրորդ, Եփեսոսի դիեզերական ժողովը Kumarbetsal çoz hayırı sürmek tıvaganin Teotos Gırtsel Gersi Hraverov Pokrasio Zola Hayyat Yepesos Kağaki Meç Jovin Gımasnak Seyin Yelbayur Hayrabetler Ay Sankam Gostamlu Borso Badiyak Nestor Kristosi Meç Markayin Yev Asfazayin Yergu Ançat Asfazayin Yev Markayin Yergu Ançat Pınutunneru Koyutunu Gıntuner Nestori Hamatsayin Քրիստոս եղած է բարձ մարդը, որ իր ապրած արդար, խոնար եւ հնազան կյանքով, որ թեքության բադիվին արժանացած է եւ եղած քերիվեր արարածն մարդոց մեջ։ Իր փարերով աստվածասիրած, գիտեք, աստված իր վրա հագուս հակած է։ Հետևաբար Հիսուսի մայր այս բարակային Մարիամ Քրիստոսածին ու մարդածին է եւ ոչ աստվածածին։ Եթե Քրիստոս բարձ արարած է գսեր Նեստոր իր փառության շնորհիվ հնասան լալուն ասված իր մեջ փնագեցավ ուրեմն մարդը լալով աստված չէ եւ աստվածամայրն է աստվածազինն է բարձ գին մնե այս վարդապետությունն եւս ցադաբարտվեցավ իբրև հերեդիվոսություն եւ հաստատեցավ Քրիստոսի գադարյալ ասված եւ գադարյալ մարդը լալը անշփոթ երկու փնություններով այսինքն մարդկային եւ աստվածային փնություններով անբաժանելի անզանազանելի միավորությունը եւ գրեթե հայերսանցացի բարերով փասապություն միավորյալ մի փնություն փանին մարմնացելով ամբողջ այս բարի մեջ գայանա թե Քրիստոս աստված մարդ եւ աստված անշփոթ միավորությամբ միացած են չես նար ըստերյա որ անոթի է մարդը միան անոթի Կամ խաչվեցավ միա մարդը խաչվեցավ աստված եւ մարդ անշփոթ միավորությամբ աբակային քաղաքացիի ժողովի մեջ այս հարց ավելի խորանա եւ բաժանում է դել արևելքի եւ արևմուտքի արևմուտք կամ արևմուտքի համար կամ քաղաքացիի համար Քրիստոս քովքովի քալող մարդ եւ աստված քովքովի քալեն այլ միացած են բայց քովքովի են բայց հայոց մեջ կամ արաքելական եղեցվո ուղափար եղեցվո անշփոթ միավորությամբ են ինչպես ալյուրը եւ ճուրը որ խառնվին եւ խմորը լաչվես նա բաժանել զանազանել ուրը ճուրը ուրը ալյուրը անշփոթ միավորությամբ ուրեմն Քրիստոս թե մարդ եթե աստված անշփոթ միավորությամբ միացուլված միախառնված երկու փնություններով է իսկ իրենքսն երկու փնություններ է երկու փնություններով է Ուրեմն դիեզերական աս երեք ժողովներով Նիկիո, Կոստանդնուբորսո, Եփեսոսի քրիստոնեական բարձրագույն աստվածաբանական հիմքերը աստվածաշնչական հիմքերով վերահաստատվեցավ եւ քրիստոնեությունը
հաղթական դուրս գալով բոլոր հարցերուն պատասխան տվավ։ Էական կարևոր մի ժողովներ ապակային ուրիշ հարցեր ավելի քաղաքական կամ թե հոգևոր ասվապանական կամ կորոնական։ Ուրեմն այս ժողովներով երեք գլխավոր հարցերու պատասխան տվեցավ լուծում։ Երկրության քաղաքը վերահաստատեցավ ուղղափառ երկրության քաղաքը Քրիստոսի մարդեղության այդ երկրության անդամներին Քրիստոսի մարդ դառնալու խորհուրդը եւ փրկագործությունը ուրեմն ամբողջ մեր հավատքը քրիստոնեական փրկագործության վրա է Նիկիական հավատամքը քրիստոնեական հիմքերը մարդից փրկելու համար է ուրիշ գրոններ, աղանդներ ու կամ մեզ փրկելու զանազան ծերերով ճամփանասը ուղափար հարակերական մեր հայրերու դիեզրական հայրերու որոշումով աստվածաշնչական հիմքերով քրիստոնեական հավատքի ապունքները, սկզբունքները, թաղանանքը եւ կանոնները ասկետ բնիկան ուրեմն մեկ առ մեկ փաստադրել հավատամքի նիկական հանքանակի դող առ դող, փար առ փար անոնց աստվածաշնչական աղբյուրը ուրգեր հայրերը աստվարին Եկ մինչե որ գրեցին քեղեցիկ դողը չէ որ անոն արդափերեցին համատրեցին գազմեցին այլ աստվածաշունչեն արին որպես հիմք եւ այդպես գամատրեցին հավատամքը ամեն գիրակի մենք հավատամքը բարոյական դասքին գարդասանենք փաստացային ավելան փաստացնելով հայտարարենք թե ինչի հավատանք Ինչ են մեր հավատքի 10 հիմքերը, 10 հիմերը, սյուները, կամ հիմքերը, որոն վրա խարսխված է քրիստոնեական հավատքի մեր շենքը, ուղղափառ հավատքի շենքը։ Չեմ ուզել հավատամքը գտնել, եթե այդ նկարը լավիրի միարսին հավատամքը արդասանեինք, բայց չի գա, ունաշունի, այդ 10 գետերը, որ հիմա պիտի լսեմ, Եվ ինձ մեկ անդրադառնանք։ Առաջին Աստված, Աստծո մասին կխոսի, թե ով է Աստված, ինչու Աստված գսենք, ինչ է Աստծո, ինչ Աստծո հատկանիշը, հոմանիշը, ինչ հրաձ է Աստված, դիեզերքը ստեղծած է, դեսանելի անդեսանելի, քանի Աստված կա, ինչու պետք է Աստվածը հարգենք կամ պաշտենք, ստեղծիչ արարած Աստվածը ինչ արժեք ունի ուրգե այդ աստված փարը մեկ աստված մեկ աստծո քովությունը ուրգե առնված է եւ աստված գսենք թե իր մոգը ստեղծվեցավ ամեն ինչ առանց իրեն ոչինչ չեղավ ապա այդ աստված որպես որդի ժամանակներով լռում էին աստված իր մարգարեները գրգեց մարդոս մինքը պատրաստելու իր փրկիչին մասին որպեսի մեսյան որ կա կարողանային ընդունել հասկանալ իմանալ Եվ ցանոթանալ նախաբես մարդոս միտքը պատրաստեց գրկելով իր մարգարեները, իր սուրբերը, իր նավետները եւ որ որդին ծնավ, ինչպես որ սուրբ Կիրքերը մարգարեությունները կանխապուշակեն, որ պետք է ծնեն անորատ հոգությամբ, անորատ հույս Մարիամը, հույսեն պիտի ծնեն եւ այլն, եւ այդ որդին Մեսիան ավելի ինչ պիտի ծներ բիդի չարչարվել կարոզել փրկությունը չարչարվել քաչվել թաղվել եւ ցավեն հարություն առնել ցույց տալով աստուծո սողությունը քրիստոսի անձի մեջ հայտնաբերված մենք կավադան թայս ուրեմն ապա հոգիի աստուծո հոգին աստծո այդ հավասար լալու քաղափար ուրգե առնված է ինչպես կամ երկրության քաղաքը ո Քրիստոս գմգրդվել սուրբ հոգին իջավ աղանագերբ եւ աստոցանը լսվեցավ թե այս է իմ սելի որդին անոր մեդի մնի գրեք կամ հետեվեցեք կամ այլագերբության դոնին վարդավարի կամ այլագերբության դոնի եւ թափոլերան վրա այլագերբեցավ աստուծո հոգին թացյալ խոսեցավ ուրեմն դակավին ես ամփոփը գսեմ եկեղեցու մասին Եկեղեցի ինչու մեկ է, ինչու սուրբ է, ինչու առաքելական է։ Եվ որպես հավատացյալներ մենք այդ եկեղեցվո մարմինն ենք, մասն ենք,
անդամներն ենք, գլուխը Քրիստոս ինքն է։ Ուրեմն այս բոլորը պիտի հիմա մեկ-մեկ պիտի նայինք։ Ես իմ ամբողջ ենք, որ մեկ-մեկ պիտի ընդարձանանք։ Գավա մեկ մգրդության։ Շատեր հիմա մենք որ մգրդված ենք քրիստոնյա առաքելական, որոշ դարիներ վերջը գեդեվի այս կամ այն եկեղեցիի կամ հարամահության մկարոզիչին և գուզենորեն մգրդվի։ Փաստացած կեր ով նեղ և սխալ է մեկ մգրդությանը վերջը նորեն մգրդվի։ Գնշանագե թուն կու առաջին մգրդությունը ոտկիկատ կարնեսքոր, Քրիստոսը ոտնագուխեսքոր և այս փրկվելու համար նորեն մգրդվիսքոր։ Գնաս կու մգրդությունը վերակենդանացնել, վերաժևորել, վերանորոգել հավատքդ և ոտ դգարանաս կամ աբաշխարես կամ զղճած և ոնակ մգրդվելու ես նոն քրիստոնյա կամ born Christian, ամբոր սխալ է։ Մգրդությունը մեկ է, ինչպես մարդ մեկ անգամ գծնի, մեկ անգամ կմգրդվի։ Ուրեմ գավադանք մեղկերու աբաշխարության, մեղկերու թողության, մեղկերու քաղության և թողության, գավադանք մելելներու հարության, որովհետև գային մարդիկ ինչպես սատուգեցիները և շատեր, որոնք հոգիի քոյության չեն ավադար, մելելներու հարության չեն ավադար, անտենական կյանքի պատաստանի չեն ավադար, ինչպես այս բարակային ժողովը նաև վերահաստատեց, թե Քրիստոս, որ եկիր և կալոցես, եկար և նորեն միրիքաս, թուն թաղվեցար, հաշվեցար, բայց հարություն արիր, եկինք համպարձար և նորեն միրիքաս, այս անգամ ոչ չէ ուսուցանելու, այլ թադելու համար, ողջերը և մերները վերջին թադաստանին, արդարներուն, արդար, բարձ, բարձահարույց և կնադան, արկայության, իսկ չարերուն թադաբարդություն։ Ուրեմն գավադանք այդ արկայության կաղափարին գավադանք առաջին աթամով ամենքս մերանք և անոր գծնի, աթամով գծնինք, աթամով մերնելու համար։ Բայց ոպեսի մեր հոգիները չմերնին, Քրիստոսի միջոցով մեղրդությամբ, աթամական մեղը կչնչվի և մենք արձոգորդ է կրվինք ճանաչելու համար Եկնիս արքայությունը կամ գործված թրախտը, որ մեր վրընդվեցանք, ոչ է դու մներ կամ դեմը բարդես դուրս երան։ Ազո շնորքեն արդակցվեցանք, ազո սերեն, վստահութենեն դուրս սկվեցանք, բայց ասված մեզ չմորցավ։ Հակառակ որ մեղանչեցինք, այդ մեղ ոչ խնցոր մգերան, ոչ, խնցորը խորհրդանիշ է, ազո օրենքները, ազո կանոնները բնության օրենք, աստվածային կանոններ, անոնց թեմ ելել է և մեր մեջ մարդկային բնության նկարագրի մեջ այդ ընթոց, ընթոցին այդ հակառակությունը կա, չընդունելու, թեմ գնալու, 5 տարեկան բանուկները կամ 10 տարեկան աշիհետներ ունիմ, այդ դափեր տեսակ անդամներ են, մենք դափեր տեսակ անդամներ են, աթամներ ենք, այսինքն անազատության, օրենքի թեմ ելելու, ըմփոստանալու, մերժելու, ընդունակ ենք կամ գհագամետինք, գհագինք այդ բողմը։ Այդ խնցորը ուրեմն մարդու նկարագիրն է, որ մենք հարունինք։ Ուրեմն գործված տրախտը աթամով գործնցուցինք, և մեր մարմինը կպճանա, կմեհանանք, որպես մեր հոգին հավիդյան, որ Աստուծո գոմե ստեղծված է, շունչ ունինք, գենթայները շունչ ունին, մենք շունչ ունինք, մենք ինչ ավելի ունինք, ինչ որ գենթայները չունին, հոգի ունինք, պանագանություն ունի այս բոլորը մուտքներ, գհավադանք մեկ աստուծով աստվածուն չգսե, հավատքը հուսացված պաներուն խարիսխն է և անդեսանելի պաներու աբացույցը, ով իսրայել լսե, դեր աստվածը մեկ է, մեր դերը մեկ է, Հիսուս մեծը հարուստ երդասարտի նսավ,
Այսե աստուծո առաջին պատվիրանը, լսե ով Իսրայել, մեր դերասվածը մեկ է։ Բոսրատյան, մեզի համար միա մեկ աստված կա, որը ստեղծած է ամեն բան։ Անոր անունը պիտի գոչվի սքանչելի, խորհրդական, հզոր աստված, հավերժության հայր, խաղաղության իշխան, գսե Եսայի մարգարե։ Ուրեմն գավադանք, ամենագալ հոր, ամենագալ, ամենագարող, հավատանք իմի աստված, Եհայրն ամենագալ։ Աստված Աբրահամի երեսավ եւ Սավ անոր, ես եմ ամենագարող աստվածը զնդոցի մեջ։ Մատթեոսի վրանի մեջ, Հիսուսը Սավ, գպարավորեմ քեզ հայր, դերը եգնքի ու եգրի։ Հայտնության գրքի մեջ, ամենագալ աստված, քութ հատաստանները դժմարիտ եւ արդար են։ Գավադանք, ամենագալ հոր աստուծո, արարիչ, եգնքի եւ եգրի, արարիչ, եգնքի եւ եգրի, երևելի եւ աներևույթ ստեղծվածներուն։ Ըստ Քրիստոսն աստված եգին ու երգիրը ստեղծեց զնդոցի մեջ։ Եսայի մարգարե, հավիտենական աստվածը ստեղծիչը դիեզերքի ձագերուն, չորս կոմերուն, ամեն կոմերուն եւ բոլոր երկրամասերուն։ Դեռ թուն Ըստ Քրիստոսն թրիր եգրի հիմերը, ու կուց հերքերուտ կործն է ամպոչ երկինքը։ Գավադան մեկ դեր Հիսուս Քրիստոսի։ Ուրեմն առաջինը հայր աստված, աստված, երկրորդը, ուրեմն 10 գետեր են, առաջին գետը աստված, երկրորդ գետը որդի։ Գավադան մեկ դեր Հիսուս Քրիստոսի։ Այսօր Թավիթի այս հրեշտակը գայդար է, գտեղացն է, այսօր Թավիթի քաղաքի մեջ Փրկիչ մտցնավ, որ օծյալ դեր է, ուրեմն գավ մեկ դեր Հիսուս Քրիստոսի, Հիսուս օծյալ դեր է։ Մենք ունենք մեկ դեր Հիսուս Քրիստոս, որով քոյություն ունին բոլոր բաները, ու մենք անով գանք, ուրեմն Քրիստոսով գանք։ Գնշանգե Աստված ու գստեր ամեն ինչ Քրիստոսի հետն է, անով գանք, անով նա ամեն ինչ եղավ եւ առանց անով ոչինչ չեղավ։ Եթե փրանովը դեր թավանիս Հիսուսը ու սրդիտ մեջ հավատաս, թե աստված մելաներեն հարուսանեց զայն, բիդի փրգրիս։ Ուրեմն եթե մենք ասենք ուրեմն դեր Հիսուս Քրիստոս, եթե դուն թավանիս դեր Հիսուս Քրիստոսը, բիդի փրգրիս։ Որպեսի Հիսուսի անունին ձնրատվեն բոլոր եկնավորները, եկրավորներն ու սանտրամետականները, Ֆիլիպեցիս։ Ուրեմն գավադան Աստծո որդին, ով է այդ Հիսուսը Աստծո որդին է։ Մատթեոսը վերանում ինչ կսե, Հիսուսի մեղադրության բաղուն հայր աստված եգնքեն վկայեց, այս է իմ սիրելի որդիս, որուն հաջեցա։ Իսկ արդյունքության ժամանակ ցայմը լսվեցավ ամբեն սերով, այս է իմ սիրելի որդիս, որուն հաջեցա, անոր մտի գրեք, Մատթեոսի ավելան։ Իսկ Եբրայեցիս աստված հեշտակներուն որուն ըսավ երբեք, որուն ըսավ, բացի Հիսուսի որ ըսավ, թունին որդիս եւ թունին որդիս ես եւ ես այսօր ծնակես։ Աստված իր որդին աշխարհը գրեց, ոչ թե որպեսի աշխարհը թադաբարդե, այլ որպեսի աշխարհը փրկե։ Ուրեմն որդի մասին է, թե Հիսուս Քրիստոս Աստծո որդին է, որ խոր Աստուծո մեջ ծնած է։ Դեր ինձ Եսավ գսե Սամոսը, թունիմ որդիս ես եւ քեզ այսօր ծնա։ Մեկ ծնունդ, որպես միակ ծնունդ։ Որը մեկը երբեք Աստված չէ տեսած, բացի միածինեն, որ Աստված է եւ հորմեն ամբաժան, եւ որդին է, որ մեզի ճանցուց զայն։ Ուրեմն Աստված ոչ ոք տեսած է, բացի Հիսուս է, որ հորմե ամբաժան է, որ այդ ամբաժան է հավասար եւ ինքը մեզի ջանցուց, Աստուծո ջանցուց։ Եւ Հանը մարդ եղավ եւ մեր մեջ փնագեցավ, եւ մենք տեսանք անոր փառքը, փառքը միածինին, որ հորմեն եկավ շնորհքով եւ դժմարությամբ լեցուն, Հովհանես ավետարանի ինչ կսե։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչեւ իր միածին որդին տվավ, որպեսզի անոր հավատացողը չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա, Հովհանեսի ավետարանը։ Այսինքն Հիսուս Աստծո էութենեն է,
Kavram kim eşki sen? Aysinkan azohor eyutenene. Asfaz anor. Hisusim eşki sov aysinkan diyezel kestiyazet. Vortin hora parkin luysa yev anor eyutyan dışkrit batger uni. Asfaz Hisusim eşki sov diyezel kestiyazet. Yev vortin hora parkin paylk uni. Hora eyutyun uni. Düşmanit batger hora il meç uni. Աստվածը աստուծ մեծ ծնած Հիսուս աստվածը աստուծ մեծ ծնած Հիսուս սավ ես աստուծ մեծ ելա եւ եկա ես ինձ մեծ չեկա այլ անիգա աստված վրգեցիս Հիսուս լույսը լույսեն հարած եկած Հիսուս հացը խորեցավ ժողովրդին ասելով ես եմ ճշմարիտ աշխարհի լույսը աստված լույսը փնավ խավար չկա անոր մեջ Araçın hovanınız, ayıp hovanınız. Hisus, düşmanın aslızme zınat, düşmanın asfaze, ye boç ararat. Yes, habidenagan gyankı, ye habidenagan gyankı kez canşınan ne, vorbes düşmanın miyak asfaz. Ye canşınan Hisus Kristos'ı vortun gırgetir. Hovanes ya vaderanic, hovanes ya vaderanic. Aşağı üstetre çıpatsvaz, Ես քեզ ծնա Սամոս Գոսացիս անիգա հորը փնութենեն է Հիսուս հորը փնութենեն նույն փնություն ունի նույնն է հավա հավասար այոս գսեր թե որդին հայր աստուծո փնությունը չունի եւ համահավասար աստված չէ մարդացած Քրիստոսի մեջ կփնագի աստվածուն չգսե մարդացած Քրիստոսի մեջ կփնագի Աստվածային փնության ամբողջ լիությունը գողացածից ես եմ հայրը մեկ եմ ես Հովանես Ավետարանի Հիսուս գսե Հովանես Ավետարանի մեջ իր մոտ ստեղծված է ամեն ինչ ինչ որ գա երկնքի մեջ եւ երկրի վրա երևելի եւ աներևույթ դիրոջ խոսքով ստեղծվեցավ երկինքը անոր շունչով ստեղծվեցան երկնային բոլոր մարմինները Սամոս Աշխարհի ստեղծագործությունն առաջ խոյություն ուներ Փանը։ Փանը Աստծո հետ էր եւ Փանը Աստված էր։ Անիգա սկիզբեն Աստծո հետ էր։ Անով է որ Աստված ամեն ինչ ստեղծեց, առանց անոր ոչ մեկ բան ստեղծեց, Հովաննեսի Ավետարան։ Քրիստոս վեսանելի բակերն է աներևույթ Աստծո։ Աստված անով, ասին Քրիստոսով ստեղծեց ամեն ինչ, ամեն բան, երկնքի մեջ թե երկրի վրա։ Երևելի թե աներևույթ որոնց գարքին են ոգեղեն աշխարհի քաղաքաններն ու դերությունները պետություններն ու իշխանությունները անոր ցերկով եւ անոր համար ստեղծվեցավ ամեն բան իր քոյությունը ամեն բանի առաջ է եւ ամեն բան իր մոտ է որ քոյացավ այդ ողոսացից Հիսուս մեզի մարդուց համար եւ մեր փրկության համար երկինքեն իջավ Քրիստոսն շիգարտան Աստված աշխարհ գրեց իր որդին, որ գնոջն է մտնավ եւ օրենքին դակ ապրեցավ։ Ես Հիսուս եկինքեն իջա, ոչ թե իմ կամքը կսկադարելու, այլ կամքը անոր, որզի սխրգեց։ Եվ հրեշտակը կապրել լսավ, ապետեց, որդինը պիտի ծնի եւ զայն պիտի գոչես Հիսուս, որովհետեւ անիգա իր ժողովուրդը իրենց մեղքերը պիտի փրկե Մատթեոսի Ավետարանի մեջ չգարտան իսկ Հովանես Թացիա գսե ոչ ոք երկինք ելավ հացի մարդու որդի են որ երկինքեն իջավ եւ որ երկնքի մեջ է Հիսուս փաստացան լսավ ես չեմ եկած աշխարհը տարաբարդելու այլ աշխարհը փրկելու արդարև հրաներ գուզել Հիսուսը քարգոզել ու գսեին Tun martes, yev tun kez asfaz gnes. Ar kani vor ais zavaknere martigen, marmov u avinov, Kristos inknal anons naman yegav. Asi mesibes mart avin unesav. Haortagits anons martutyan, vorpes ir mahov pochenchatsnes satanan, vor mahvan ishkhanutyun uner. Kam te Isus sazer, kitnak u janchnak te hayre im mechs e, yev yes khores mech. Հովանեսի Ավետարան ով որ զիս տեսավ հայրը տեսավ ուրեմն Քրիստոսի համահավասար ըլլալ աստուծո ազդո փնութենեն
ազո էյութենեն եւ արարիչ ազո հետ սկիստեն հիմա հարցում եք ստալիո ատոմն արսիա բադա ասի ուրեմն արիոս դնացեք արիոսը արիոսը եւ որտես հավանայի սանայի պերնեն դուրս մուկա ասի իր սասները չար են բադմասի Hadi joğun ya, ayo. Hadi tonuna çıkan. Burayı ben gözlem tanıyorsun. Takavarı, geriye çakanları, joğun ya. Hadi tonuna. Şatmi yapana, ne de? Burayı ben... İnşpes kap, Աբեդես որ սուր հոգեն միտի ժողանա աստվածամայրը եւ ձնի աշխարհի փրկիչը եւ մեզի համար խաչվեցավ, թաղվեցավ։ Չարչարվեցավ, Հիսուս չարչարվելով փորձվեցավ գնա օգնել փորձության մեջ ողներուն, ինք անավադի մեջ եւ այլ դեղեր փորձվեցավ։ Մենք էլ փորձրինք, ինքը ինչպես հաղթեց, գնա մենք էլ հաղթել։ Ուրեմն մարդկային փողոտ հանգրվանները անցավ Քրիստոս բացի մեղքեն։ Հիսուս քաղաքեն դուրս տարվելով չարչարվեցավ, որպեսզի իր արյունով սրբե ժողովրդի մեղքերը։ Վրան թքեցին, անոր երեսին ապտագեցին, ձեզեցին ձայն, ոմանք կապտագեին և գսեին, գտեկնեին անոր երեսին, եղեքը ծերքեն գարնեին և կրխուն գզարնեին, ուրեմն չարչարվեցավ այդ պար անդերեն գուկատե, որը մեղավոս զինվորները ինչպես ծկեցին, չարչերը կապտագեցին։ Բեղավոս առավ Հիսուսը եւ զայն մտրագով ձեզեր դվավ, ան խաչվեցավ, խաչը անեցին զայն, առավոտյան ժամը ինն էր, երբ զին խաչեցին, խաչը հանեցին զին եւ վիճակ ծկելով հագուստները իրենց մինչև բաժնեցին, Մատթեոս Մարկոս ավետարանիչներ։ Հիսուս թաղվեցավ, Հոսեփ Հիսուսի մարմինը առնելով մաքուր գդավով բադանքեց եւ տրավ ժայռափոր նոր բացված քեզանինը մեջ, Մատթեոս Եվանգելան։ Քրիստոս մեր մեղքերուն համար մերավ, թաղվեցավ առաջին գոնթացից։ Հոսեփ բադանքի գդոր քնեց, խաչեն իջեց Հիսուսը եւ մարմինը փակելով տրավ ժայռափոր քեզանինը մեջ, ապա կարմը կլորեց քեզանի մուտքին, Մարկոսի Եվանգելան։ Երրորդ օրը հարություն արավ, Հրեշտակը գիներուն երևսավ եւ սավ, դուք մի վախնար, գիտեմ որ խաչված Հիսուսը կփնտրեք, խոշ չէ, որովհետեւ հարություն արավ, ինչպես ասած էր Մատթեոսի Եվանգելանում։ Թաղվեցավ եւ երրորդ օրը հարություն արավ, Սուրբ Գրիգորիոն համաձայն։ Քրիստոնեության ամբողջ էությունը հարության վրա է։ Առանց հարության հավատքին չկա քրիստոնեություն։ Եվ ավետարանները կվգայեն, Քրիստոս իր կյանքով ցույց տվավ, թե կարելի է հարություն առնել, ինքը լալով առաջին բդուղը, ամթանիկը հարուցյալ մարմիններուն, և մենք որ պիտի հետևինք կամ կհավատանք Քրիստոսի իր օրինակով, մենք պիտի հարություն առնենք դարբեր մարմիններով, դարբեր փնությամբ, էությամբ, ոչ թե ֆիզիկական, այլ transformed, այլափոխված մարմին, որ ոչ կհիվանդանա, ոչ կձարանա, ոչ կձերանա։ Նույն մարմին, երրորդ օրը հարություն արավ ասին, եւ նույն մարմնով եկին կելավ եւ որ աչքով նստավ, ուրեմն որ եկած էր, ելավ եւ որ հետ նստավ աչքով Հիսուս, ուրեմն Ցիթանյաս լերան վերջավորության եւ օբիդի բաժնվել Հիսուս իր աշերտներեն համպաստման օրը, Հիսուս իր ցերքերը վեր պաստասներով օրնես զանում իր աշերտները, եմ մինչ գորներ պաշնվեցավ անունցմ է, թեպ երգին պաստանալով։ Դեր Հիսուս աշերտներուն հետ խոսելեն ետ երգին համպարձավ, եւ որ աչքով նստավ, առաջինը Մարկոսի ավետարանից է, նաեւ Ուգասի ավետարանն է, դարբեր ավետարանիչներ նույն քաղաքը կուտան Հիսուսի հարության մասին։
Իս Սամոսը գսե, նայսեք Հիսուսի առաջ, հաշնադարիներ առաջ, Սամոսը քո Թավիթ ինչ գսե. Աստված ծնդության ահատներու ընկերակցությամբ երկինք համբարձավ. Այնտեղ Աստված ուր է, չի գա, չէ՞, ուրեմ Հիսուսի մասին գսե, հաշնադարի առաջ, որ Հիսուս մեր դերը երկինք համբարձավ. Մեր դերը երկինք կհամբարձնա փողերու գանչերուն հետ. Եվ որ Հիսուս երկինք կփաշտանա, Քոս արաքելոցին ես կկարդանացիգա, երկու սպիտակասկես մարդիկ երևցան անոնց աշերտներուն եւ ասին, ով քալիացիներ, ինչու՞ կսեր եկին կտիրեք, այս Հիսուսը, որ եկին համբարձավ, օր մթացավ իդիքա, այնպես ինչպես ամոր եկին երթալը տեսակ։ Ուրեմն, գավադան Հիսուսի հաշերության, թաղումին, հաղության, համբարձման, ուրիշ ինչի գավադանք, ուրեմն գավադանք, նաև թե վերստին մի դիկա օրմը, նի մարմով և հորը պարքով, ողջեր ու մերածները թադելու, և պրամանը լսվի, վեշտակավետը աստարար է, և աստով փոգը հնչե, դերը ինկ եկնք են միտի իչն է, առաջին տեսավորդեցիս, և մարդու որդին իր պարքով կա, փողոր վեշտակներուն հետ, միտի նստի իր թակավորական կահին վրա, Մատթյոսի վեդերան, արդարև, մարդու որդին միտի կա իր հոր պարքով, իր հեշտակներուն հետ, և այն ադեն յուրաքանչյուրին իր քործերուն համացայն հավրություն պիտի գադարե։ Այդ բոլորին, այսին այդ չարերուն, ամբարավաններուն, հետամոսներուն, ամբարայություն, քինեմորություն, գրավաշություն և այլն, անոնց համար պատասխան պիտի դանանք ասով, որ պատրաստ է թադելու ողջերն ու մերածները։ Հայրը թադելու իշխանությունը ամբողջությամբ հասնած է որդին։ Հիսուսի թագավորությունը անբախտյան է, ան որուն թագավորությունը անբախտյան է, բախտյան չունի։ Կապրեր հեշտակաբեդը Մարիամին լսավ, անիգանգնեց պիտի ըլլա, և Փարսյալին որդի պիտի կոչվի, անիգա հավիդյան պիտի թագավոր է, գողացուավ է դրան։ Հիսուս պատասխանեց Պիլատոսին, իմ թագավորությունս այս աշխարհին չէ, որը անբախտյան է, երկրավոր ըլլա, ժամանակավոր է, ո՞ւմ է թագավորություն։ Իսկ հայտնության գրքի մեջ գարտանք, Երբ յոթներորդ հրեշտակը փողը հնչեցուց, երկնքի մեջ ուշքին ցայնել լսվեցան, որոնք լսեին, այլևս ամբողջ աշխարհի թագավորությունը կպատկանի մեր տիրոջը, եդիր օձյալին Հիսուսի, որ պիտի թագավորե հավիտյանս հավիտենից։ Գավադանք մինչե հիմա երկու բաժին էր, երկու գերեր, Աստված, որդի, դագավին յոթ հատկը, յոթը գերեր, Բայց այս ավելի առաք են, ավելի շուտ են։ Գավադանք անեղ և գադայլար սուպ հոգիին, չոր երորդը, ուրեմն գավադանք հայր, որդի սուպ հոգի, գավադանք անեղ, անեղ մեկ ուրմ գոմե չէ եղած, մեկ եմը չէ էստեղ ձված։ Եվ գադարդյա սուպ հոգիին, կացեք և հոր ժողորդները ինձի աշակետ տարդուցեք, ծամոք մգրդեցեք հորը որդին է սուպ հոգիին ամով, Մատթյոսի վեդերան։ Եվ կա մխիթարիչը այսինք սուպ հոգիին, որ է սեսի պիտի գրգեմ հորմեն գել է, անիկա ճշմարտություն պիտի բատմե և վկայ է իմ մասից, որտեղ մագետոն գուրանար սուպ հոգի ասպազությունը, այստեղ սուպ հոգին համահավասար ասված է, Անիկա գուրանար Սուրբ Հոգին համահավասար Աստվածը լալը, եւ գսեր թե Սուրբ Հոգին հոր եւ որդին համասար չէ։ Չէ գիտեր թե Աստծո դաջարեք թուրք եւ Աստծո Հոգին կփնագիցեր մեջ։ Ու եթե մեկը Աստծո դաջարը քան թե Աստվածին կորուստի պիտի մատնե, որովհետեւ Աստծո դաջարը սուրբ է եւ թուրք է այդ դաջարը։ Այդ կորինթացիս, ուրեմն այդ հոգին խոսեցավ, ներշնչեց, պատկամեց, մղեց, Մատթոս մինքը պատրաստեց Հիսուսի մասին, որ խոսեցավ օրենքին, մարգարեներուն և ավետարաններուն ընդմեջ են, ոչ միայն հինգդագարան մեր օրերուն, այլև նոգդագարանի մեջ ալ և ապագային ալ սուրբ հոգին կգործե դագավին։ Աստված բազմաթիվ անգամներ Եվ բազմաթիվ գերբերով Աստված մեր հայրերուն խոսեցավ, մարգարեներուն միջոցով։ Իսկ վերջին շրջաններուն, վերջին օրերուն մեզի խոսեցավ իր որդիի միջոցով։ Եվ կրայացիս,
իսնեմյամ արկալեգսե շատ դարիներ անոնց հանդուրժեցիր եւ քու հոգիոտ իրենց թեմ վգայեցիր քու մարկայներուն միջոցով այս անոնց բայց անոնց ու գնդրեցին դեմ ասված շատ ադեմ հանդիմանես բախարագեց իր մարկայներուն միջոցով հդյա ժողովուրդ որ ետ թարնան աբաշխարեն աստու ճամփաներուն մեջ մնան այս անոնք մտիկ չուրին Azo neşençmok kırbaz polo osup kirkele oktagaren. Tedişma dutuna usutsanelu, yepte sıhhalı herkelu. Martız ciş dapumeş tünelu, yep artar gankimi tasya dutuna dalu hamar. Pen Dimotios. Hisus vrem hortanan kedin meç içav. Vor eşki hortanan, vor hortanan kedin vıra içav, azo supokin, yep o anga mıgırdıver. Hisus mıgırdıvele yet, Անիչաբեր ճուրեն դուրս եկավ եւ ահա եգին գփացվեցավ եւ դեսավ ազդո հոգին որ աղավնի նման դիչներ եւ գուքար իր վրա եւ Հովհանես մղայես սելով դեսա հոգին որ աղավնի մը բես դիչներ եգինքեն եւ համչեր անոր Հիսուսի վրա Ուրեմն արաքյաններուն խոհեցավ ուսուցանեց եւ սուպերմեջ փնագեցավ ազդո սուպ հոգին ինչպես նախավես Այսօր ալ Եվանը գործե իր եկեղեցվո իր սուրբերուն միջոցով։ Չորրորդ, կհավատան նաև մեկ ընդհանական և առաքելական սուրբ եկեղեցին։ Հավատքի այդ ջարին վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, զոր մահն անգամ պիտի իր ամբողջ զորությամբ պիտի չգրնա հաղթահարել։ Այդ եկեղեցվոս, Քրիստոսի երկրավոր արքայության, երկրավոր արքայության այս դունը Չենքը այդ հավատքի վրա միշտ մի եկեղեցիս եւ ճոխը սալանա միջի գնա հաղթահարել։ Հավատացյալները ազդո ընտանիքին հարազատ անդամներն եք դուք։ Մասերն եք այն մեծ գարուցին, որոն հիմ առաքյալներն ու մարգարեներն են եւ որոն անգունակարը ին Քրիստոս Հիսուս է, որ եկեղեցվո հավատացյալներուն որպես ընտանիք գլուխը Քրիստոս ինքն է եւ մենք իր անդամներն ենք։ Քրիստոս գլուխն է եկեղեցին իր մարմին, որուն փրկիչն է ինք Եփեսացիս։ Ան, այսինքն Քրիստոս գլուխն է մարմին, այսինքն եկեղեցին Կողոսացիս։ Գավդա մեկ մգրդության եւ ապաշխարության Քացեք եւ փողոր ժողովուրդները ինձի աշակերտ դարձուցեք, զանոթ մգրդեցեք հորը, որ Թինեսու փոքին անում։ Անոնց սովետուցեք այն բոլոր բաբիրանները, որ ես ցեզի տվի, եւ ահա միշ ցեզի հետ պիտի լան մինչեւ աշխարհի սվաղչան Մատթեոսի ավելան։ Իսկ խոս արակերոշքեն շիգարտանք, Պետրոսի խոսքերը լսել է երբ ժողովուրդը հարցուց Պետրոսի, եւ միշտ արակյաններում, ինչ պետք է անենք։ Ո՞վ է քանը, որպեսի փրկվինք։ Պետրոս պատասխանեց. Ցերընթաց կփոխեցեք, ավաշխարեցեք, Եվ յուրականչյուրը մկրտվեցեք դեր Հիսուս Քրիստոսի անունով, որպես իցեր մեղքերը ներվին։ Մեկ է դերը, մեկ է հավատքը, եւ մեկ է մկրտությունը, եւ մեկ է Աստված, Հայրն ամենուն, որ գդիրե բոլորին, եւ գործե բոլորին ընդմեջեն, եւ գմնա բոլորին մեջ, եւս ասից մեր շիգարտանք։ Հիսուս պատասխանեց. Չեգա արթարները ապաշխարության հրավիրելու այլ մեղավորները։ Ուրեմն մենք կավադանք մեկմեղրության, ապաշխարության եւ մեղքերու թողության։ Վեցերորդ՝ մեղքերու քաղության եւ թողության։ Ազդո սերը հետագա ցեղով մեզի հայտնվեցավ։ Աստված իր միածին որդին աշխարհ դրեց, որպեսզի անով կյանք ունենանք։ Այս է ահա ճշմարիտ սերը։ Ոչ թե մենք սիրեցինք Աստված, այլ Աստված ինքն սիրեց մեզ եւ իր որդին ղրգեց մեր մեղքերը քաղող իբրև զոհ Հովհանես Եվանգելան։ Ուրեմն Քրիստոս մեր մեղքերու քավիչ է, զոհ է։ Ամեն մեկ պատարակ զոհ է, ընձայ է, ամեն մեկ պատարակ ինքնանվիրում է։ Քրիստոս անգամ եւս կնվիրվի, կզոհվի խորանին վրա որպես այլապանական խաչ, այլ խոսքով ինձին ուդա որպեսի պաշխվի եւ մեզի կյանք պարգևե։ Գավադան մեր ներու հարության 7-ը, եթե մեր ներու հարություն չգա, Ուրեմն Քրիստոս ալ հարություն արած չէ։ Ու եթե Քրիստոս հարություն արած չէ, զուր է մեր քարոզությունը,
Բարաբի է մեր քարոզությունը, զուրը նաև մեր հավատքը եւ ծեր հավատքը, առաջին գորոթացից։ Փողը պիտի հնչե եւ մեր ները հարություն պիտի առնեն, անեղծ մարմիններով, եւ մենք պիտի նորոգվին առաջին գորոթացից։ Եթե ճամանը լսվի, վեշտակապետը աստարարե եւ ազո փողը հնչե, դերը ինչ եւ ինքեն պիտի իջնե եւ նախ հարություն պիտի առնեն անոնք, որ Քրիստոսի հավատացին են մերան։ Այդ տեսակոն եկեցիս։ Հիսուս սատուգեցներում, որոնք մերաներ հարության չէին ավադար, պատասխանեց, այս աշխարի մարդիկ ու գիները գամուստանան, սակայն անոնք, որոնք կանիկ աշխարին և մերաներ ու հարության գարժանանան, բիրի չամուստանան, անոնք այլերը չեն գնար մերնիլ, կանի ռշապներում նան բիրի ըլլան, անոնք արզո որդիներ են, որովհետև մերաներ են հարություն առաջեն, ուղացուա վետարան։ Մենք կավադան հոգիներու և մարմիններու վերջին պատաստանին։ Երկրորդ կարուստին և մարդու որդին իր պարքի աթորին պազմի, դուք որ ինձի հետևեցակ, բիդի պազմիք տասներգու կահերու վրա, կատելու համար Իսրայելի տասներգու ծեղերը, Մատթեոսի Եվանգելիում։ Ուստի, հետևյալ պատվերը ուդամցեցի, Աստուծո և Հիսուս Քրիստոսի ներկայության, որ ողջերն ու մեռածները պիտի թադե իր հայտնության օրը եւ իր թագավորությանը կա, Տեգոր Դիմոթեոս։ Փողոսը Քրիստոսի ադենին դիմաց պիտի գտնենք, որպեսզի յուրաքանչյուրը իր մարմինով ընդունի հավատացումը երկրի վրա իր կատարած բարի կամ չար գործերուն համար։ Տեգոր Կորինթացից։ Գավադանք երկնքի արքայության հաստատումին, թե պիտի հաստատի արքայությունը օրմը Աստված, եւ օբերատանա։ Չգարձեք թե ով որ ինձի դեր գսե, երկնքի արքայությունը պիտի ժառանգե մտնե, այն պիտի մտնե միայն անիգա, որ երկնքի մեջ գտնվող իմ հորը սկան կգադարել, Մատթեոսի Եվանգելիում։ Իսկ ուղաց գսե, եթե տեսնենք, որ Աբրահամ, Իսահակ, Հակոբ և բոլոր մարգարեները արսո թագավորության մեջ են, մինչ դուք դուրս ձգված եք, արևելքեն ու արևմուտքեն, հյուսեն ու հարավեն մարդիկ պիտի քան և ազո թագավորության մեջ պասմին, ուղացու ավետարան։ Եվ Դիմոթեոս գսե, Աստված ձիս ազատեց ըստույք մահվնե, և ամեն չարիքե միտի ազատե և պրգեզիս, իր եկնավոր արկայությունը հասցնելով, պակ իրեն, որ միտի հասցնե ինձի արկայության։ Գավադանք հավիտենական գյանքին, դասրորդ և վերջինն է, Հիսուս մեծահարուստ և դասարդի մատասխանեց, եթե գուզես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանները պահե։ Մատթեոսի Եվանգելիում, իսկ Հովհաննես սկսե, որովհետև Աստված այնքան սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդին տվա, որպեսզի անոր հավատացողը չգործվի, այլ ունենա հավիտենական կյանք։ Հովհաննես Թարթյալ, հորս կամք հետևյալն է, ով որ տեսնե որդին և հավատա անոր, հավիտենական կյանք պիտի ունենա, և ես պիտի հարուսանեմ ձայն վերջին օրը։ Ձեր համբերության շնորհակալություն։ Գնաս այսպես անցնի կամաց-կամաց։ Աստա ուրեմ գործանում գործո ժողովն է։ Ասի Նեստոր, նայացեք Նեստորը, որու ես մանիկա։ Նեստոր, Նեստորս։ Ուրեմն այս է գյուրել, որ մեծ վարտեպետ է գյուրել արգսընտրացի աստվական, որ ինքն է, որ այս միավորյալ մի պնություն պանին մարմրացուկ է, մենք հայերը սատատու վրա գիշեշտենք մեր հավատքը, անշուշտ միշտ հայրապետներում անունները կամ անունները չէ, որ մենք պիտի թունեք, միստ հավատքը շատ պիտի մենք ժամես լիկենային։ Ասի անպոխում է, հավատանքին նայասեք, երորդության խորդանիշը, Սուպոքին, Հիսուս, Աստված, հավատող անկանակը, որեմ դասգետերն են, իչիր նորեմար, դասգետեր, հավատանքի, այս աշվապարն է, իչիր, նեկանները վերջեցանք արես, հովանտակություն, այդ դասգետերը, որ մասին ամպոք էվով խորեսան, դասգետերը, մեսար, Աստված, ուրեմն, ազդո մասին կիցած չէ,
Հանավիճը երևելի աներևույթ երկրորդության կաղապարը ասպաս որսի օգի մեկ է։ Հադաստանը երպատույն կապազմած Հիսուսի կալուստը ողջում էր խարնաստու զորի։ Իչ մեկ բերչի նգարդա գնա։ Հաղարդի մեջ այսպես Հավաստան, բերչի նգար ասեր, մեր չպիտ էր իչի հա ասեր, երորդություն հայր որտես ու կոգիր։ Շուանրաթուն ճահամտելության հավագան արդոն է իվեր ողնեցակ, հա։ Սայնան։